Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, ժողովրդավարության կարևորագույն կոմպոնենտն է խոսքի ազատությունը։ Հայաստանի Հանրապետությունն իրեն ժողովրդավարականը հռչակել դեռ 3 տասնամյակ առաջ, սակայն մինչև օրս խոսքի ազատությունը որպես այդպիսին չի համարվում երաշխավորված։ Այն ճնշելուն ուղված իրենց քայլերը արդարացնելու համար Հայաստանի տարբեր իշխանությունները հիմնվել են ծայրահեղությունների վրա։ Եթե ավելի պարզ ընդդիմադիր կարծիք հայտնելը ինքնին հաճախ ներկայացվել է դավաճանություն, վիրավորանք կամ զրպարտանք։ Արդարության համար պետք է համաձայնենք, որ սոցցանցերում այսօր ունենք լրջագույն խնդիր։ Մասնավորապես Facebook-յան իրականության անբաժանելի մասն են վիրավորանքներն ու հայհոյանքները։ Ցավալին այն է, որ աշխարհում որևէ երկիր չի գտել այս չարիքի դեմ պայքարելու ամենաարդյունավետ միջոցը։ Խնդիրը ոչ թե կամքի բացակայությունն է, այլ գործիքակազմի։ Հայաստանի իշխանությունը վստահ է, պատժաչափերի բարձրացմամբ հնարավոր է խնդիրը նեղմել։ Սակայն սկզբի համար անհրաժեշտ է հասկանալ, որտեղ է ավարտվում խոսքի ազատությունը և սկսվում վիրավորանքը։ Դուք դիտում եք Իմպուլս վերլուծականը, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Այսօր տաղավարում կզրուցենք մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանի հետ։ Բարձրաց պարոն Քոչարյան, շնորհակալություն հրավերելու համար։ Պարոն Քոչարյան, ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը առաջարկում է սոցիալական ցանցերում եւ լրատվամիջոցներում հրապարակված վիրավորանքի եւ զրպարտության համար փոխհատուցման չափը ավելացնել, վիրավորանքի դեպքում 1 միլիոն դրամից դարձնել 5 միլիոն դրամ, իսկ զրպարտության դեպքում 2 միլիոն դրամից դարձնել 10 միլիոն դրամ։ Ըստ ձեզ սա արդյունավետ միջոց է պայքարելու նման երևույթների դեպքում։ Այսպես ասեմ, բացարձակապես սխալ մեթոդ է, հա, այսպես բան անել։ Շատ եմ զարմանում, որ Ալեն Սիմոնյանը, որը նաև այդ ոլորտի մարդ է եղել, հա, եւ կայքախմբագրել եւ ինձ հասած տեղեկություններով նաև կուրացիա անում որոշակի ուղղություններ տեղեկատվական, հա, որ բայց ինքն իրեն լրագրող չի համարում, հայտարարել է այդ մասին, ասած, որ այդ բարձր կոչմանը դեռ չի արժանանում։ Չէ, ինքը ամեն դեպքում այդ դաշտի մարդ է, հա, եւ ասում ինքը առնվազն բոլորս գիտենք, որ լրատվամիջոց է ղեկավարել։ Ավելի շատ գիտեք ինչ է, սա ինչ որ ճիճ է, հա, որովհետև երևի թե ինքը զզվել է իր դեմ քննադատությունից, հա, եւ որոշում է այսպես մարդկանց վերաները փակի, բայց ասեմ, որ չի ստացվի իր մոտ, որովհետև պրակտիկան ցույց է տալիս, որ ինչքան շատ դու փորձում ես փակել, տուգանել, հա, ծեծել եւ այլն անել, ավելի շատ են միջոցները զարգանում։ Պարզ օրինակով ասեմ, եթե ընդհանրենք զրպարտանքը 5 միլիոնը, թե վիրավորանքը 10 միլիոն, հակառակը, հա, 5 միլիոնով կարելի է 5 հատ լրատվամիջոց բացել, հա, 5 հատ կայք, այսպես ասենք, էլի, ամեն մեկը 1 միլիոնով, մոտավորապես 200-300 հազարով այդ կայքի բանը ստեղծել, հա, ու ծրագրավորա, եւ Facebook-ում նորություններ դնելով, Facebook-ում գովազդի տակ դնել, լուքո էֆեկտին կհասնես, այսինքն մի կայք փագելով, հա, ինքը առնվազն 5 նոր կայք կարող է ստեղծվել։ Այսինքն կայքը փակի գումարը չտա, այդ 5 միլիոնը, 5 միլիոնը գնան ուրիշ կայքեր սարքել։ Վերևի ասեմ, եթե դու չես թողում անդիմությունը շնչի, եթե դու չես թողում անդիմությունը իր կարծիքը արտահայտի, եթե դու անդիմությանը չես բերում շենքի ներս, այսինքն բանը վեճեր սարքում իրենց հետ, ինչ որ պաշտոնապայեր տալիս իրենց, հա, ինչ որ ձևի համագործակցում, որտեղ շատ դժգոհներ դժգոհում են ոչ թե ռադիկալ ձևով, այլ ուղղակի ինչի-ի չարցելով իշխանության հետ համակարծիք են, բայց ընդհանուր երկրի զարգացման հետ համակարծիք են։ Պաշտոնապայը նույն կաշառքը չի կարող, չի կարող համարվել։ Ինչ են շարակում պաշտոնապայը։ Պաշտոնապայը բացատրեմ, օրինակ, եթե դու ունես 10 հանձնաժողով բանում parlamentum, հա, 10-ից 2-ը դուր են դիմությանը։ Այսինքն պաշտոնապայը ես դա եմ ասում։ Ոչ թե, օրինակ, հանրապետականները ժամանակին շատ մեծ սխալ արեցին, մեկ հանձնաժողով կարծեմ անդիմությանը պատկանում, իրենք միացրեցին երկու հանձնաժողով իրար հետ եւ նոր հանձնաժողովում անդիմությունը կորցրեց։ Միակ հանձնաժողովը, որտեղ անդիմությունը նախագահ էր, այդ պաշտոնը կորցրեց անդիմությունը։ Այսինքն ավելի նորմալ, ես արդյունքում ունեցանք առնվազն մեկ իշխանությունից պրինցիպիալ նեղացած մարդ։ Այսինքն, ինչքան շատ նեղացած մարդ ես դու բուծում քո շուրջել, այդքան խնդիր է առաջանում։ Դու պետք է աշխատես գաղափարական ֆրոնտում անդիմության հետ, հա, օրինակ ապացուցես, որ իրենք սխալ են։ Մեր ներկայիս իշխանությունները այդպես չեն վարվում։ Բացարձակապես։ Իրանք էլի ռուսերին ասած նացիզմը գրավելի փորձում են բան անել։ Օրինակ ասեմ Սերժ Սարգսյանի ժամանակ իրենք հասկացան, որ լրատվամիջոցների բերանը փակելով որևէ բան չի ստացվի։
հա, եւ նույն եվրոպական կառույցների պանդմամ, օրինակ ապակրականացրեցին վիրավորանքը, ես հիշում եմ դատական, ես ինքս անձամբ դատական գործերի մեջ եմ եղել լրատվամիջոցի հետ, այնտեղ օրինակ ժամանակին կալանք էին դնում հաշիվները, օրինակ եթե դու մտնում ես 1 միլիոն դրամ հայցով, հա, հայցապահանջով, իրենք 1 միլիոն դրամի կալանք պետք է դնեն լրատվամիջոցի վրա, այնուհետև եղավ վճռաբեկի որոշում, որ այսպիսով դու խոչընդոտում ես լրատվամիջոցի գործունեությունը, որովհետև շատ լրատվամիջոցների համար 1 միլիոն դրամը դա բավականին մեծ գումար էր, հա, եւ դատարանները սկսեցին նույնիսկ կալանք էլ չդնել, եւ օրինակ դրա պատճառով ես հաղթեցի բոլոր 3 ակցիաները, բայց ես չկարողացա ստանալ իմ գումարը, որովհետև այդ խմբագրությունը ինքը փոխեց իր սեփականության ձևը, հա, եւ փաստացի գումարները տարավ գցեց ուրիշ հաշվի վրա, այսպես ասենք, դա էլ է մի մեթոդ, Ալեն Սիմոնյանին ասեմ, որ ընթացքում դատական հայցի ընթացքում, դատա քննության ընթացքում ուղղակի սեփականության ձևը կարող է փոխել, հա, փակել այդ կազմակերպությունը, բացել նույն համարը նույն անունով ուրիշ կազմակերպություն, բայց քանի որ հայցուղված է հին կազմակերպությանը, որևէ բանի չհասնել, այսինքն այդքան շատ ձևեր կան, հա, եւ խուսափելու այդ տուգանքից կամ այդ տուգանքը չտալու եւ այդ նույն գումարներով շատ ավելի այլ գործեր անելու, որ սա ուղղակի իմ կարծիքով Սիմոնյանը ուղղակի օդում մատ թափարեց, հա, եւ փորձեց ինչ-որ ձևի վախի մտնելորդ բանանել, ընդ որում էլ եմ ասում Ալեն Սիմոնյանի պահով, հա, ինքը այդքան շատ բաներ է ասել վիրավորական, հա, որ եթե հիմա քիչ թե շատ խուսափում է դատական ացաններից, այնտեղ դատարանները դռները ընկնելով, ապագայում իր բոլոր խոսքերը հիշվելու են, եւ դե այս օրենքը, բաց այդ խոսքերը եւ ինչ արել են այն մարդիկ, ովքեր ղեկավարել են իր կողմից, եթե այդպես է, ապա այս օրենքը նաեւ ի վնաս իրեն է գործելու անպայման, որովհետեւ իրենց իշխանությունը հավերժ չի լինելու, հա, եւ ապագա իշխանությունները, բայց այստեղ նշված չէ, որ այս օրենքը չի վերաբերվում իշխանությանը, նկատի ունեմ, որ իրենց իշխանության օրոք այս օրենքը ընդունում են իրենց, մի քիչ բարդ կլինի, ես շատ դժվար եմ պատկերացնում, որ շատերը կարողանան հայցեր ներկայացնել իշխանության ներկայացիչների դեմ եւ հաղթեն, հա, որովհետեւ կոնյուկտուրան այնպեսին է, որ որևէ դատավոր չի կարող Նիկոլ Փաշինյանին ոչ ասի, ամեն դեպս հրճակված քաղաքականությունից դրամագծորեն տարբերվող բան եք ասում, այսօր իշխանությունը պայքարում է արդար դատարաններ ստեղծելու համար, այսօր իշխանությունը պայքարում է իշխանահաճույք դատարաններ ստեղծելու համար, այսպես ասեմ, կարող եք հիմնավորել, կարող եմ հիմնավորել, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը գնում է սահմանդրական տապալման շրջապակելով դատարանները միայն նրա համար, որ դատարանը ընդունել է որոշում, որը չէր տեղավորվում ընդհանուր ծրագրի մեջ, եւ այդ պրոցեսով նաեւ սկսում է դատարանների վերափոխելու պրոցեսը, դա մեկ, երկրորդը, որ սահմանդրական դատարանը, որը այդպես էլ չենթարկվեց Նիկոլ Փաշինյանին եւ չընդունեց այն որոշումները, որոնք պետք է ընդուներ, հա, եւ մենք տեսանք ինչպիսի արշավ սկսվեց երբ Հրայր Թովմասյանի դեմ եւ դատավորների դեմ, այդ հանրակրվեն նույնիսկ դաշտ գծվեց այդ հանրակրվի պատճառով, կորոնավիրուսը տարածվեց Հայաստանում, հա, հետո սահմանափակվեց, հիմա որոշում են ուզում են միացնել սահմանդրական դատարանը վճռաբեկին, այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի Հայաստանում անկախ դատարան, այսինքն դատարան, որը համակարծիք չէ Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊ-ի գծի հետ, հա, դա արդեն ապացուցում իմ խոսքերը։ Շատ լավ, չշեղվելով թեմայից, պարոն Քոչյան, տեսեք, լրագրողական հանրույթը մտահոգություններ ունի, որ այս նախագիծը, որ Ալեն Սիմոնյանը ներկայացրել է, կարող է հակառակ ազդեցություն ունենալ։ Դուք այլ ասպեկտից դիտարկեցիք, որ այն արդյունավետ չի լինի, սակայն այն կարող է ավելի մեծ ճնշումներ բերել ընդդեմ մամուլի։ Եկեք բարձր դրամաբանենք, հա, ենթադրենք դուք կայքի սեփականատեր եք կամ հեռուստաընկերության սեփականատեր եք, ձեր դեմ հայց է գնում 5 միլիոն դրամի, հա, եթե դուք շատ հարուստ եք, հա, դուք այդ 5 միլիոնը կվճարեք ու մի հատ էլ վիրավորանք այդ 5 միլիոնին կից կասեք, եթե դուք չունեք այդ գումարը, դուք ինչ կանեք, դուք կփակվեք, հա, սնան կճանաչվեք որպես կազմակերպություն, դատական հայցը բարձր չի կարողանա ապահովի, վաղը դուք կգնաք կբացեք ուրիշ մի հատ սպայը, թե չկն բբը, կհիմնադրեք ձեր էլի կրկին լրատվամիջոցը, երկին մարդու կվիրավեր կամ կզրպարտեք, կամ անոնիմ ձևով ընդհանրապես կայք կբացեք, հա, ունեք էլի զրպարտանքների շարան կբացեք, չկն Telegram ալիքներ կբացեք, Instagram-ը մեջեր կբացեք, այսինքն հարց լուծելու փոխարեն
այս մարդը ուղղակի բուծելու է իր դեմ բազմաթիվ արդեն կայքեր, ալիքներ, էջեր եւ այլն, էլի, այսինքն ես դրա համար բացատրում, որ դա ներկա ժամանակակից տեղեկատվական աշխարհում ամենաանիմաս բանն է, որ կարելի է անել, հատկապես ստուգանել։ Գումարած դրան կա եվրոպական դատարանի եւ որոշումներ նախադեպային, որ դու իրավունք չունես այնպիսի հայցեր տաս լրատվական միջոցին, ոչ թե չունես, այլ չի ողջունվում, որը կարող է խոչընդոտել լրատվական միջոցի գործունեությունը կամ բերել լրատվական միջոցի փակմանը։ Այսինքն, եթե հիմա 5 միլիոնով տուգանք դնելով դադարեցվել լրատվական միջոցի գործունեությունը, այդ ժամանակ լրատվական միջոցը կարող է եվրոպական դատարան դիմել եւ հետո 1 տարի, հետո 2 տարի, թե 3, թե 5, այդ ամենը չի փոխածվել, այսինքն դա էլ չի աշխատելու այդ տարբերակը։ Իհարկե կան լրատվական միջոցներ, իհարկե կան օգտատերեր, որոնք հատուկ են վիրավորում կամ սպառնում, բայց այստեղ ավելի շատ իմ կարծիքով պետք է աշխատեն այլ հոդվածները, հա, եւ քաղաքացիական օրենսգրքի եւ քրեական օրենսգրքի, քան կոնկրետ այս բանը։ Եվ նաեւ ի վերջո մենք պետք է հասկանանք, որն է լրատվական միջոցը։ Այ հենց դրա մասին էի ուզում հարցնել, պարոն Քոչարյան։ Տեսեք, կարծում եմ կհամաձայնվեք, որ առավել շատ այսօր վիրավորանքներ, հայհոյանքներ կան սոցիալական ցանցերում, քան բուն լրատվական միջոցներում։ Եվ այս նախագիծը ըստ Ալեն Սիմոնյանի վերաբերում է նաեւ սոցիալական ցանցերին։ Այ տեսեք, իշխանությունը ինչ պետք է անի, որպեսզի զերծ պայ քաղաքացիներին նմանատիպ ոտնձգություններից։ Ես ազնվորին ասեմ, հետևելով եւ ժամանակին փորձեցին օրենք ընդունել, որպեսզի լրատվամիջոցը պատասխանատվություն կրի այն մեկնաբանությունների համար, որոնք զետեղված են լրատվամիջոցի հոդվածներում, հա։ Այո, պետք է փակի մեկնաբանությունները։ Պետք է մոդերացվի, փակի եւ այլն, հետո ինչ որ ֆեյկային պայքար գնաց ֆեյկերի դեմ, այսպես ասեմ, դեռևս ամբողջական լուծում դրան չկա, կամ պետք է համացանցը անջատես, հա, եւ երկրում ինտերնետ չունի, որ դարձ պարտնես, կամ պետք է աշխատես ավելի շատ գաղափարախարոշչական ու չգիտեմ, կարող եմ շատ վատ բան ասեմ, հա, բայց դեռևս մարդիկ պատասխան են տվել իրենց ասածների համար, միայն այսպես դեմ դիմաց հանդիպումների, փակ հանդիպում եղել, բաց հանդիպում եղել, չեմ կարող ասել ֆորմատը, բայց մինչև մարդուն դեմ դիմաց չես բռնում ու չես հարցնում, ինչ ես դու ասես բան ասում, ոչ մի վերաբերանքն է ջնջում, ոչ մի բան, այսինքն դատականի խնդիրը ես բացատրեցի, որն է, հետո մարդիկ սկսեն ֆեյքեր սարքել։ Հիմա տեսեք, հենց մենք ունենք նաեւ ֆեյքերի ֆակտնակ, մեկ ինչ խնդիր ունենք, մենք ունենք YouTube-յան ալիքներ, հա, եր ժամանակին ընդդիմադիր կայքերից մեկ անց ֆեյքը իմը ինքը բացահայտեց եւ ովը վարում այդ ալիքները, որտեղից են գումար ստանում, ով է կուրացիա անում, հա, YouTube-յան ալիքներ, որտեղ սենսացիոն նյութեր են լինում, որի մեջ շատ հաճախ վիրավորանքներ են լինում տարբեր տիպի հասարակական գործիչների, падգամավորների, ընդդիմադիր դաշտից հիմնականում եւ Նիկոլ Փաշինյանի գովասանքներ, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը երկու անգամ իր Facebook-յան էջում տեղադրել է լինքեր, հա, այդ YouTube-յան ալիքներից։ Իրենց անունները այդտեղ բացառիկ վիրավորանք, զրպարտանք, ամեն ինչ կա, հա, նույնիսկ գիտեք ինչ են ասում, օրինակ ասում են հայտնի դերասանի երկչու մոտ հայտնվել են նախին նախագաներից մեկի ոսկիները իրենց տանն են, դե պատկերացրեք, մեկը կարթվա գնում է այդ կնոջ կամ դերասանի տունը թալանելու, հա, սպանում է իրան, չգիտեմ, զենքով կրակում է, վիրավորանք է հասցնում, ով է պատասխան տալու այդ ինֆորմացիան, այսինքն կլիկ վերելու համար կամ Նիկոլ Փաշինյանին իշխանությունը հաճայանելու համար մարդկանց փորձանքի տակ են գցում։ Եվ խնդրումը նաև որ այն եմ ասում, անուն ազգանուններով բոլորը այդ մարդիկ հայտնի են, ովքեր են այդ ալիքները ստեղծում եւ վարում, ոչ մեկ ոչ մի բան չի անում։ Բայց դուք կհիշեք երևի կառավարության նիստի ժամանակ, թե այն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրենը դեռ Արթուր Վանեցյանն էր, երբ վարչապետը հրապարակային հրահանգ տվեց, որպեսզի բացահայտեն ֆեյքերին, եւ մինչեւ օրս, եթե չեմ սխալվում, ընդամենը 1 ֆեյք է բացահայտվել։ Չունի ազգային անվտանգության ծառայությունը ուժային մարմինները Հայաստանի չունեն լծակներ այդ ֆեյքերի բացահայտելու։ Իհարկե ունեն։ Այդ իսկ ինչով է պայմանավորված։ Օրինակ ես ասեմ, իշխանական ֆեյքերի ֆաբրիկա, շատերը համար թե բոլորով process-ների մեջ կա ու հասկանում են, շատ լավ գիտի ով է պատասխանատու, ով է վճարողը եւ ով է ամենօրվա ծեղզադանյան տվողը, կոպիտ ասած,
ում պետք է հայել, ում պետք է վիրավորել, որտեղ պետք է կոմենտ գրել, որտեղ պետք է գովալ, որտեղ լայք պետք է դնել, որտեղ սարտին, որտեղ չղայնացած լայքը։ Այսինքն աշխատում են այդ ֆաբրիկաները, տասնյակ, եթե ոչ հարյուրավոր մարդիկ են ներգրաված այդ ամեն ինչի մեջ, միլիոնավոր դոլարներ են ծախսում, այս դոլարներ ոչ թե դրամեր այդ ամեն ինչի վրա, եւ ես ինքս կարող եմ 2-3 հոգի ասեմ, վաղ այդ 3 մարդուն ասեն, այսօրվանից հայհոյան չլինի ցանցում, հավատացեք 90%-ով իշխանական հայհոյանք է, իսկ իշխանը հաճուֆեյքերի հայհոյանք կնվազի։ Իսկ գիտեք ոնց է, եթե ամենը պրոբլեմը գիտեք ոնց է, 2016 թվականից ավելի շատ հայհոյանքը, հա, մտավ դաշտ, այսինքն վատ բարեր, հա, բացարձակ հայհոյանքներ, սեռական հայհոյանքներ, իրենք արդեն, եթե ժամանակին այդ հայհոյանքի համար պատասխան պետք է տայեր, եթե երկար ժամանակ մարդ պետք է մտածեր հայհոյանք ինչ որ ասել, եթե նամանվանդ կին արմատը պետք է հայհոյեր բան, դա խոսքը սոցիալական ցանցերում, խոսքը սոցիալական ցանցերում, այն սոցիալական ցանցեր կայքերում, ազգային ժողովում, հա, հայհոյախառն բարեր են հնչել, եւ դիսկուրսը իջել է այդ մակարդակի, որտեղ հայհոյանք տանը դարձել է շատ սովորական երևույթ, եւ դրա հիմնական մենաշները պատկանում է նախկինում անդիմություն, իսկ այժմ իշխանության ներկայացիչներին, եւ եթե դու հայհոյանքը մտցնում ես դիսկուրսի մեջ, հա, դու պետք է պատրաստ լինես, որ հակադարձ հայհոյանքին է լինելու։ Բնականաբար։ Ելի եմ ասում, եթե Ալեն Սիմոնյանը կամ ելի ինչ որ մարդիկ փորձում են լրատվական դաշտը մաքրել կամ, չգիտեմ, սահմանափակել հայհոյանքից, դա ոչ թե պետք է տուգանքներով լուծել, հա, այլ ուղղակի ձեր իշխանական ֆեյքերի ֆաբրիկաների բերանը փակեք։ Մարդկանց ասեք, վաղվանից կոպիտ ասած քֆուրս չլինի ցանցում։ Պատկերացրեք, եթե դա լինի, շատ հեշտ կլինի, որովհետև, բայց ելեմ ասում, եթե ես տեսնում եմ, այդտեղ գիտեք ոնց է, կանեք են հայհոյանքներ գրում, հա, տատիկներ, պապիկներ են հայհոյանքներ գրում, այսինքն այն բանը, որ Հայաստանի մեր աննախադեպ է, մեկ էլ տենց պատկառելի տարիքով մարդ այնպիսի հայհոյանքներ է գրում, որ մտածում ես, վայ, իրա դաստիարակած սերունդը, իրա թորները, որոնց հետ ինքը նկարի վրա կա, էլի։ Պարոն Քոչյան, տեսեք, այս վերջին 2 տարին, ինչպես դուք նշեցիք, իրավիճակը այս առումով շատ է սրվել։ Շատերը այդ ձեր նշածը պայմանավորում են այն հանգամանքով, որ Facebook-յան օգտատերերի քանակը կտրուկ ավելացել է, չգիտեմ դուք սրա հետ կհամաձայնվեք թե չէ, ոմանք էլ մեղադրում են հենց իշխանությանը այդպիսի ատելության մթնոլորտ ստեղծելու մեջ։ Երևի կհամաձայնվեք, որ հնարավոր չէ, որ բոլոր հայհոյանք գրողները լինեն իշխանության ֆեյքերը, եթե այդպիսի կան կամ կան, բնականաբար բոլորը իշխանության ֆեյքերը չեն կամ իշխանության հրահանգով չեն առաջնորդվում։ Գիտեք ոնց է, բոլորը չեն, բայց եթե այս թևը, հա, համարում ա, որ կարելի է քֆուրով գրել հայհոյանք, հայհոյախառն գրել, հա, դա նշանակում է, որ իրանք սահմանում են նոր խաղի կանոններ, որոնց կանոններում նաև հակառակ կողմը, հա, էլի կարող է նույն ձևի պատասխանել, այսինքն եթե կան ինչ-որ տաբուներ շփման մեջ, հա, օրինակ մենք դեռևս փողոցում դժվար է պատկերացնել, որ ես գնամ կանգառում կանգնեմ բարձրաձայն հայհոյեմ, հա, եւ դա ինձ ներվի կոպիտ ասած, հա, բայց եթե անընդհատ այդ պրոցեսը, եթե ես մի անգամ հայհոյեմ, մյուս անգամ հայհոյեմ եւ համարժեք պատասխան չլինի, կանգարում կանգնած մարդիկ կմտածեն, որ երևի ճիշտը հայհոյանքով խոսելն է, եւ իրենք էլ կսկսեն հայհոյել, եւ բանում մենք ուտենանք արդյունք, որ բոլորը իրար հայհոյան, բոլորը իրար քֆուրով են խոսում, եւ դա կլինի նորմալ։ Հիմա այն ինչ որ թվում է աբսուրդ իրական կյանքում, հա, համացանցում դա դարձել է շատ նորմալ երևույթ, դա ոչ միայն Հայաստանի բնորոշ է, հա, բայց Հայաստանի համար շատ ավելի զգայուն է, որովհետեւ մեր հասարակությունը, մեր ինչքան էլ շատանա Facebook-ը, հա, այդ նույն շերտերն են սոցիալական, հա, այսինքն մի օքի լինի շերտից, թե 10 օքի լինի, տարբերություն չկա։ Ունեցի, որ ենթադրենք 100 000-ը ավելի քիչ քվուր են տալիս, քան 500 000-ը պետք է տան, էլի։ Եվ դա է խնդիրը, որ այն, ով է դիսկուրսը դրել, այն, ով թույլատրել է, հա, որ այդպիսի երևույթներ համարում է, որ դա նորմալ է, այսինքն դասական օվերտոնի պատուհանն է դառնում։ Այսինքն մարդիկ, ովքեր հայհոյանքը մտցրել են քաղաքական դիսկուրս եւ իջացրել են նաեւ սոցիալական ցանցեր, իրենք պատասխան են կրում, արդեն ինչքան են դիմացից վատ բառեր գրում իրանց, այդ արդեն խնդիրն է նրանց, ովքեր բացել են կլապանները հայհոյանքի։ Դրա համար ելի եմ ասում, որ ասում եք, ոչ միայն իշխանական մարդիկ են բանում, իհարկե,
Բայց մարդիկ տեսել են, սովորել են եւ նույնով պատասխանում են։ Մեղավորը ով է, ով առաջինը սկսեց այդպես բան արտահայտել։ Իսկ առաջինը այդպես սկսել են արտահայտել, ցավոք այն ժամանակ ընդդիմություն եղած ներկայ իշխանավորների մեծ մասը։ Շատ լավ, պարոն Քոչյան, տեսեք, մամուլի մասին խոսեցինք, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանում մամուլն այսօր ազատ է, քան երբևէ։ Համաձայն եք այս պնդման հետ։ Այսինքն նույն անգամ եթե վիրավորանքների, հայհոյանքների չենք անձնանում, չեմ ասում կոնկրետ մի լրատվամիջոցի մասին է խոսքը, առհասարակ եթե կան այդ ամենը, արդյոք սա չի խոսում այն մասին, որ իշխանությունը այսպես ազատություն է տվել եւ շատերի պատմամբ չափից շատ ազատություն է տվել լրատվամիջոցներին։ Ես այսպես ասեմ, որ Սերժ Սարգսյանի իշխանության վերջին 5 տարիները ամենազատ մամուլը եղել է այն ժամանակ իրականում, հա։ Հիմա խոսել մամուլի ազատությունից շատ բարդ է, մենք նաև կհետևենք դեկտեմբեր, հունվար, փետրվարի process-ներին, այսինքն այդ ստեղծող պետական մուլտիպլեքսում ովքեր կհայտնվեն, հա, արդյոք անդիման իրավունքները այնտեղ կլինեն թե ոչ, եւ արդյոք Ալեն Սիմոնյանի այս ընդունված առաջարկությունը արգելակները ավելացնելու կաշխատի թե ոչ, բայց որ ճնշումներ կան մամուլի վրա, դա բացահայտ է, այն որ ոստիկանները ընդդիմադիր հեռուստաընկերությունները մնկած տուգանում են կամ ինչ-որ շտրաֆեր են դուրս գրում դիմակների համար, հա, եւ հատուկ գնում են այն երկու ամենաանդիմադիր հեռուստաալիքների մոտ, որ ուրիշների, չնայած ուրիշների մոտ էլ դա կրկնվում, հա, այդ ամեն ինչը, բայց չգիտես ինչի ինձ հայտնվեցին այնտեղ, դա ցույց է տալիս, որ խնդիր կա։ Ու ելի ասում, հնարավոր, եթե հնարավոր լինի, մենք մոտավորապես փետրվարին մի հատ հանդիպենք, ես ձեր հարցին պատասխանը արդեն։ Սիրո, պարոն Քոչյան, բայց ինչ եք կարծում այդ, եթե խոսեցիք այդ օրենքին, ենթադրում եմ ծանոթ եք բովանդակությանը։ Ազատություն չի, կա անպատասխանատվություն, կա բացառիկ ատելանքի մտնոլորտ, ես այսպեսի ատելության մտնոլորտ երբեք չէի տեսել։ Ես ասացի, դա վերագրում են որպես իշխանության կողմից չափից դուրս, դա ազատ, եթե իշխանության կողմից ծախսում են միլիոնավոր դոլարներ, որպեսզի սևացնի, հայհոյի, հասցնի ծանր հոգեկան ցնցումներ հասցնի տարբեր մարդկանց, հա, այդ հայհոյանքների պահով, ինչը սկսել է օգտագործվել Ստաշա հեղափոխությունից սկսած, հա, դա ես չեմ կարող ասել, որ դա մամուլի ազատությունն է, դա հայհոյանքի ազատությունն է, այսպես ասենք, ու չեն պատժվում, առաջերտին չեն պատժվում, են անդիմադիր կողմից մարդիկ պատժվում են, հա, եթե ինչ-որ մարդիկ կալանավորված ընթերիկերի ստեղծման համար, դա անդիմադիր դաշտի ներկայացիչներն են հիմնականում, կամ ովքեր դուժել են, իսկ իշխանությունների կողմից ինձ բացահայտ հայհոյանքներ են գնում եւ հայհոյանքի ազատությունը, ես չեմ կարող ատելանքի ազատությունը կոչել մամուլի ազատություն։ Ընդհանրապես այսպես ասեմ, որ մամուլ գաղափարն էլ է վերանում, այսինքն ես մի անգամ արդեն ասացի, շատ բարդ է հասկանալ, որն է լրատվամիջոց, որը լրատվամիջոց չի։ Շատ լավ, պարոն Քոչյան, ենթադրում եմ, որ ծանոթ եք այդ նոր օրենքի բովանդակությանը, հետաքրքիր է, այդ օրենքը հետագայում հնարավորություն կտա, որպեսզի այս խնդիրները շտկվեն, որը արդեն ընդունվել է։ Իմ կարծիքով չի դա, եւ գիտեք, նաեւ այսպեսի տպավորությունը մոտ ստեղծվել, որ այս բոլոր օրենքները, որ ընդունվում են հիմա իշխանապահությունից հետո, հիմա դա կլինի մեկ ամսից կլինի ընտրություններին, թե կլինի 10 տարուց, այդ բոլոր օրենքները հետ են գրվելու, որովհետև այս ամենի բոլոր օրենքները սահմանական դատարանի հետ կապված, չգիտեմ, կոռուպցիոն օրենքները, անշարժ քույքի կամ պետական սեփականության հետ ամեն ինչ հետ կապված, իրանք ոչ թե ինչ-որ ստրատեգիկ ռազմավարական բանով են արված, այլ օրվա տրամադրության բանով են գնում եւ բոլորը հետ են գրվել, դրա համար այսպես ասած շատ օրենքներ, որոնք ընդունվում են, ընդհանրապես չեմ կարծում արդեն, որովհետեւ իրենք նույն բանն են ասում, գրեթե ինչ դուք եք ասում, այդ քննիները նույն արձանագրում են, բայց ասում են, տեսեք, ժողովուրդ ջան, սրա վերաբերյալ մենք ունենք կոնկրետ քայլեր արդեն իսկ ձեռնարկած, ինչն էլ հույս է առաջացնում, որ ամեն ինչ լավ կլինի։ Դա գիտեք ոնց է, այդ որ գայլը կանգնում է եւ ընդհանրենք ոչխարներին համոզում է, որ ինքը բան է դարձել, մուսակեր է դարձել, հա, այսինքն մոտարապես այս ցիվիլ ինչ որ քաղաքավարի ինչ որ բաներ, որ խոսում են իշխանության կողմից, հա, լրիվ այդ օրինակով, այսինքն դուք մեզ մի քիչ լսեք, մենք ամենք դες վերջում կուտենք, էլի, այսինքն ամբողջ պահվածքը, հա, այս երկու տարվա իշխանության, հատկապես մեդիա դաշտում հակառակն է ապացուցում, որ ես էլ եմ ասում,
եւ տարվա վերջ մենք դա կտեսնենք, բայց էլի հիմա էլ է զգացում, հիմա ես հիշում եմ լրատվամիջոցների ղեկավար, միջև հիմա Facebook-ում ինչ հոգեբանական ճնշում է գնում լրատվամիջոցների որոշ ներկայացիչների, խմբագիրների, չգիտեմ, հիմա մի փոքր թուլացել է, որովհետև անընդհատ շոուներով անհնար է կիրակրել ժողովրդին, իսկ սոցիալական իրավիճակը բավականին վատացել է, եւ եթե ժողովուրդը շատ հեշտ էր առաջ այդ բաները շոուները ուտում, հա, եւ հարցակում լրագրողների կամ խմբագիրների վրա, հիմա մի փոքր հակառակ պրոցեսն է գնում, բայց ել եմ ասում, եթե մամուլի ճնշման տակ շատերը հասկանում են զուտ, որ գալիս ես կողքում ես կամ չգիտեմ համակարգիչներն ես վերցնում, չնայած նույն բանը եղել է ընդհանրին կնույն կոչարանական կայքերի հետ, այդ համակարգիչները վերցնում են, երկու ամիս չեն կարողացել նորմալ աշխատել, եթե տենց են հասկանում, ահա այդ կողմից կարող է ազատ լինել, բայց այն հոգեբանական ճնշումը, որ ենթարկվել են լրագրողները, խոսնակները, էքսպերտները, հա, ովքեր ունեին հակառակ կարծիք Փաշինյանին, սարսափելի բան էր։ Շատ լավ, ձեր խորհուրդը որպես մեդիա փորձագետ, Facebook-ը հայությանը պայմանականորեն ասած, ի՞նչ անեն, որպեսզի fake-երից եւ ոչ միայն fake-երից պաշտպանվեն, ամենայն դեպս գոնե հայհոյանքներից, վիրավորանքներից եւ այլ նմանատիպ ոտնձգություններից։ Խորհուրդները այդպիսին են, նրանք ովքեր ունեն լրատվամիջոց կամ Facebook-յան էջեր, որտեղ կա ակտիվ ինչ-որ շփում մասնակցություն եւ կոմենտներ են գրում, ուրեմն դա հիմնական լրատվամիջոցներին է վերաբերում, մոդերացնել կոմենտները, այսինքն չթողնել հայուախառն մեկնաբանությունները առաջանան ձեր տեսանյութերի տակ, ձեր հոդվածների տակ։ Fake-ը ինչով է ապրում, հա, օրինակ fake-երին փողը ինչի համար են տալիս, որ կամ ինքը պետք է գովասանքի խոսքեր, լայքեր դնի, կամ մտնի հայհոյանքեր գրի, ընդհանրապես բացատրեմ սխեման, հա, ինչ են fake-երը։ Հա, իհարկե։ Նայեք, կա համակարգ, որտեղ 100 հոգի ընդհանրեն գտնում են փակ, եւ դու ուզում ես համոզես, որ մածունը սև է այդ համակարգում, մի 3-4 հոգու գումար ես տալիս, կամ չգիտեմ համոզում ես, կամ չգիտեմ ինչ-որ խոստումներ ես տալիս, որ իրենք պետք է բրդեն ընգիծը, որ մածունը սև է, մի 4 հոգ 5 հոգու հետ fake-ի կարգավիճակ ես տալիս, ասում ես ես դες գումար, հիմա որ ասեն մածունը սև է, կմտնեք սկսեք աշխատանքը, ու հիմա այդ բաներից մեկը ասում է, որ մածունը սև է, պարզ է, որ համակարգում մեկը կնգնի, ասի մածունը սպիտակ է, ու այդպես սկսում է հիմնական process-ը, ուրեմն fake-երը հարցակվում են այս մարդու վրա, հայհոյում են վերջին բարերով, սպառնում են իրան, անդերից մի 3-4 հոգի էլ այդ պատրաստված, ասում են, որ չէ, մածունը սև է, այսինքն դիրքը սկսում է նրանը, որ հարցակվողները ավելի ագրեսիվ են, ագրեսիվ փոքրամասնությունն է, քան пассив մեծամասնությունն է, ու մարդիկ համակարգում գտնվող, որ գիտեն, որ մածունը սև չի, հա, իրենք մտածում են, եթե ես իմ ասում, որ մածունը սև չի, ին վրա նույն հարցակումը կլինի, բայց դա պետք է, ու ամենտեղ ամեն համակարգում կա 30-40% չկողմնորոշվածներից, այսինքն իրենք հետվում են ուժը ուն կողմից է, իրենք ու մի 40%-ը մտածում ու արա, դե հիմա մենք պետքա բան, հիմա եթե էսի սենց ա ու բան չկա, լռում են, հա, որ մածունը սև է, մածունը սև է, հասկանալի է։ Այդ դեպքում ինչպես fake-ը դրա համար, եթե դու fake-երին, նայ, եթե բանը ես ինչ որ բան եմ ասում, տակը մտնում է 300 fake, ինձ հայհոյում է, ասում է, որ ինքը սխալ է անել, որ ինքը ծախված է, որ ես իմինչ է, կողքից մարդ եթե մտնի, հա, ինքը տեսնում է 300 հոգի հոտվածի տակ զլոյ սմայլիկ են դրել կամ հայհոյանք են դրել, մտածում է, հա, ուրեմն քոչերանտի գրան շատ վատ բան է գրել, ու ինքն էլ է մտնում ավտոմատ բան է անում, եթե դուք ջնջում եք այդ fake-ային մեկնաբանությունները, այդ հայհոյանքները, ինքը տեղ չունի ինչ որ բան անել, կամ անջատում եք ընդհանրապես կոմենտները, որովհետև fake-երը, տրոլերը, իրենք սնվում են չարությամբ, եւ եթե դու իրենց այդ հարթակը տալիս, հա, դրանից հետո իրենք մենակ կգնան ինչ որ կլայքեն իշխանական ստատուսները, բայց իրենց fake-ին, որ դու բլոկում ես, հա, fake բուծողը արդեն մյուս անգամ հասկանում է, որ ավելավ է իր մոտ չմտնել, որովհետև իր մոտ բլոկում են, ու քիչ թե շատ արդեն կոմը ստացվում է ավելի ադեկվատ, հա, պատկեր, որ և կոնդիմադիրները, որոնք իրենց դեմքով են, և մարդիկ, ովքեր քեզ աջակցում են իրենց դեմքով, են շատ ու նորմալ առողջ դիսկուրս է լինել։ Դրա համար իմ խորհուրդս, բլոկ այդ բոլոր հայհոյանք տվողներին, հա, անմիջապես, առանց խորանալու, իրենք քո կողմից են, թե ուրիշի կողմից են բանանում, անջատել, եթե չես կարողանում հետևել եւ ջնջել մեկնաբանությունը, քո հոտվածների կամ մյուս տեսանյութերի տակ, եւ վերջ, ես ես ասեմ, ու մեկ էլ մի օր երևի թե այդ մեդիա պապաները թող հավաքվեն, հա,
Եվ որոշեն, որ գոնե գիտեք իրարից զզում ենք, բացի տատելանք հայհոյանքը, եկեք հանենք մեջից, հա։ Եվ երրորդը դա մի քիչ երկար process է, բայց երևի թե ընթացքում կարելի է զբաղվել, օրինակ այդ տատիկներ, պապիկներ Հայաստանում, որ հայհոյանքներ են գրում, քֆուրներ են գրում, հա, ուղղակի գնալ եւ այդ մարդկանց սենց իրենց գյուղերում կամ իրենց քաղաքներում հարևանության դեմ հայտարարականել։ Ուրիշ տարբերակներ ես չեմ տեսնի։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար։ Ընդդեմ։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հետևեք մեր հաղորդած իմպուլսներին, նաև վաղը էպիկենտրոնի հիմնական թողարկումից հետո։ Առողջ եղեք եւ անվտանգ, հաջողություն։